Կարդալու եմ այսօր Ֆիլիպեցիների թուղթ 4-րդ գլուխ 4-րդ համարը եւ դա կեղնի իմ քարոզիս հիմնական վերնագիրը, գրված այսպես. Ուրախ եղեք Տերումը ամեն ժամանակ, դարձյալ ասում եմ, ուրախ եղեք։ Ուրախ եղեք Տերումը Պողոս Առաքյալը գրել է Ֆիլիպեցիների եկեղեցուն այս խոսքերը, ու ուզում եմ քեզ մի քիչ ասեմ, որ երբ որ այս նամակը Պողոս Առաքյալը գրել է բանտից, պատկերացնում եք, մարդ հետ նստած է բանտում, եւ ասեմ, որ այն ժամանակվա բանտերը հիմիկվա բանտերի պես չի, հիմիկվա նույնիսկ մանավանդ Եվրոպայում, Ամերիկայում, որ բանտերը ցույց են տալիս, մարդ ուզում է գնա նստի այնտեղ, որովհետեւ շատ կոմֆորտնի է, ամեն ինչ կա, բայց այն ժամանակվա բանտերը այդպես չէր։ Պողոս Առաքյալը մանավանդ առաքյալներին շատ ուժեղ խալացում էին, եւ համոզված են, որ երբ որ իրան գցել են բանտ, այնտեղ հատուկ բան են, հանձնարարություն են տվել, որ ասել են, այս մարդուն ավելի խիստ կեղնեք, ավելի վատ պայմաններ կեղնեք, ու եթե մի քիչ էլ պատկերացնենք, որ եկեղեցին միգուցե սենց ինչ-որ նամակներ էր ուղարկում կամ մի բան, որպեսզի իրան սենց պատժեր կանեն, ասեն, Պողոս ջան, դե ոչինչ, դիմացի, բայց ինքը իրանց պատասխանում էր սենց հերացը, ուրախ եղեք։ Տերումը, դարձյալ ասում եմ, ուրախ եղեք։ Մի 4 հոգու բզի ասա, ուրախ եղեք։ Ուրախ եղեք։ Ու գիտես ոնց, այստեղ շատ կարևոր խոսք ասմա, ուրախ եղեք Տերումը, աստծու մեջ ուրախ եղեք։ Այսօր քարոզիս վերնագիրը հենց հայկական բան եմ դրել, այսինքն վերնագիր եմ գրել։ Նո, ձեզ երևի ծանոթ, հիմի մի հատ մեկին գնաս ասես, ազիզ մի հատ ուրախացի էլի, կամ ա ուրախ եղելի, խեզ մռտնած, ինչի՞ մա ես ունքի հետ, գիտած, ինչ ենք պատասխանում հայերը, ինչ են պատասխանում, ասում են, ինչի՞ս վրա ուրախանում։ Ու իմ քարոզիս վերնագիրը սա է, ինչի՞ս վրա ուրախանամ, ինչի՞ս վրա ուրախանամ, կամ մի քիչ ուրիշ ձևի ասենք, ինչի՞ վրա ես ուրախանում։ Մարդկա ասում ես, լսի ուրախաց էլի, գիտես ինչա պատասխան, ասան խոմշաշ չէ, հա, թենցա թե չէ, ես այսօր ավելի շա հասենց հայկական ուզում եմ մի հատ բան քարոզեմ, մեր այս ավետարանը նաև հայերի համարա, սելներ, Պողոս ասմա ուրախ եղեք, այսօր Վարդան աղբերը եկել ա Սամարայից, եկեղեցուն ասմա, ժողոր ջան, ուրախ եղեք, եւ պատասխանը սա է, ինչի՞ս վրա ուրախանամ, ուզում եմ այսօր քեզ ասեմ, ինչի՞ց վրա ուրախանաս, ես քեզ ասելու բան ունեմ, ինչի՞ց վրա ուրախանաս, հա, նո, ընդհանրապես Սուրբ Գիրքը սովորացնում է, սա Աստծո պատվերն ա մեզ, որ հավատացյալները պետք ա ուրախ եղնեն, ուրախ եղնեն, դա չի նշանակում մենք անջիգար ենք, անդարդ ենք, անպրոբլեմ ենք, անբան ենք, դա ընդհանրապես կապ չունի, ուրախ լինել ընդհանրապես կապ չունի մեր հարստությունից, մեր աղքատությունից, մեր առողջությունից, մեր երիտասարդ ենք, թե ծերահասակ ենք, ինչ ազգի ենք, ընդհանրապես ուրախ լինելը կապ չունի ոչ մի բանի հետ, ուրախ լինելը դա Աստծո հոգին ա, Աստծո պատգամն ա, Աստծո ցանկությունն ա, որ իրա բալեկը, իրա երեխեքը լինեն ուրախ, ամեն։ Էլ չասես ինչի՞ս վրա ուրախանամ, ինչի՞ս վրա ուրախանամ, ինչի՞ս, գիտեք, ուրախ լինելը առակած գրքի մեջ ուզում եմ քեզ կարդամ, ուրեմն 15-րդ գլուխ 13 համար, առակած 15-13, գրված ա, ուրախ սիրտը կզվարթացնի երեսը, բայց սիրտը վշտացնելիս հոգին կճնշվի, ուրախ սիրտը զվարթացնում է երեսը, լսեք, եղելա մարդ, որ տեսնում ես, հետը խոսում ես, սնես ծիծաղը մա, բայց գում ես, որ կեղծավոր, այլի կեղծ ծիծաղա, մեջը դատար կա, մեջը սենց դարդուցավ կա, մեջը անհույսություն կա, բայց եթե սիրտը ուրախ ա, երեսը սիրուն ա, զվարթ ա, փայլուն ա, մարդու հետ խոսում ես, ուզում ես իր հետ ավելի շատ շփվես, հա, իսկ ասում ա, իսկ բայց սիրտը վշտանալիս հոգին կճնշվի։
Հիշում եմ քարոզիչ լսած կեղնեք Դավիթ Վիլկերսն, Դավիթ Վիլկերսն հիմա ինքը Տիրոջ մոտ է, եւ ես իր կոնֆերանսներից մեկում էի, եւ ինքը վկայում էր, ասում է, մի օր շատ, ասում է, շատ դժվարություններ կար, ասենց ասում ասենց դարդերով զզբաղված, ասենց ասում է, գնում էի փողոցով։ Իր վկայությունն եմ ես պատմում, ես անձամբ լսել եմ, եղել եմ այդ ծառայությանը, եւ ասում ասենց գնում էի, մեկ էլ ասում է, մեկ էլ մի հատ թմրամոլ աղջիկ, նարկաման աղջիկ, ինձ ասավ, սեր, ասում է, որ շուրը շրջվեցի, սենց հարավ, սեր, այդքան վատ չեղնը, ու ասում է, ես զարմաց ասում եմ, տեսա, որ նարկաման աղջիկը, ես ասում մարդ եմ, ինձ սենց հան, ուզում է մխիթարի, ասում է, աղբեր ջան, այդ կյանք այդքան էլ դժվար չէ, ինչ ես, ասենք, դեմքի տերևում, որ սաղ աշխարհի դարդը քեզ են տվել, ուրախ եղեք Տերումը, լսեք Աստծո մեջ ուրախություն կա, Աստծո մարդիկ ուրախանալու շատ բաներ ունեն, Աստծո մարդիկ ուրախ պետք է լինեն, մի հոգի վկայեց, ասում է, մի հատ մեկ եկավ ինձ ասավ, պատմեց Հիսուսի մասին, պատմեց, ասում է, երեսին նայեցի, ասի, առանց այն էլ ես լիքը դարդուցավ ունեմ, ես չեմ ունենա քո նման եղնել, հա, ու Աստծո մարդիկ պետք է հանենց եղդեն, որ մեկը գա հետաքրքրված, ասի, աղբեր ջան, ես ոնց ա, որ քո հետ քո մոտ սենց ա, ես ինչ ես ա, որ քո մոտ սենց ա, ինչ ունես, որ սենց ա, եվ պատասխանը սա է, աստված ունեմ, ժողովուրդ ջան, Աստծո մեջ ուրախություն կա, Աստծո մեջ ուրախանալու շատ բաներ ունենք, ու ասեմ քեզ, ինչը Աստծուց դուրս ա, եթե ուրախացնում էլ ա, ժամանակավոր ա, այս մասին ուզում եմ այսօր իրար հետ մի քիչ խոսա, հետաքրքիր թեմա է, ինչի՞ս վրա ուրախան, հիշում եմ բաներ, մինչև բացեմ առաջ տեղը Ղուկաս 10-20 գլուխ 20 խոսք, մինչև բացեք, ուրեմն մի անգամ պաշտամունք էր եւ մի հատ նոր քույրեք էր եկել Հայաստանից, եւ հիշում եմ մտաններս ու երգ էին երգում, մի հատ լավ երգար, չգիտեմ ստեղ երգում եք թե չէ, ահա Տերը գալու եւ հյուրավոր հեշտակները, վերջը, ու բանել կրկնեք թե սա է, ուրախ եմ, որքան ուրախ եմ, այդ քույրիկին նայեցին լացս եկավ, սենց բաներ ասին, դարդոտ, ուրախ եմ, որքան ուրախ, այդ տնոշ, Ղուկաս ավետարան 10-րդ գլուխ 19 խոսք 20 խոսք, աշակերտները կան Հիսուսի մոտ ու սենց գլուխները գովում են, ասպեն սենց բաներ են արել, Հիսուսն անց ասավ, սակայն նրա համար մի ուրախացեք, որ ոգիները ձեզ հնազանդվում են, բայց առավել ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում, ինչի՞ս վրա ուրախանամ, անունս երկնքում գրված ա, սիրելիներ, ես ու դու ուրախանալու բան ունենք, որովհետև երկնքում կա կյանքի գիրք, եւ ով որ Հիսուսին հավատում ա, ով որ սրտով հավատում ա եւ շուրթերով դավանում ա, որ Աստված Քրիստոսին հարություն ա տվել, նրա անունը գրվում ա կյանքի գրքի մեջ, եւ մի օր ամեն մարդկությունը պետք ա գա այդ գրքի առաջ կանգնի, եւ այդ գրքի մեջից պետք ա կարդացվի անունազգանուններ, որոշների անունազգանունը պիտի կարդացվի, որոշներինը ոչ, ուզեմ քեզ ասեմ, այստեղ մարդ կա ու հավատում ա Հիսուսին, որ ինքը փրկիչ ա, ուրեմն քո անունը այնտեղ գրած ա, ինչի վրա ուրախանաս, որովհետև մեր անունները գրված ա երկնքում, ալելույա, մի գեղեցիկ օր այս աշխարհը պիտի թողանք, գանք երկնքի, Աստծո գա հեռաջ, եւ պետք ա ասի, Քոթանջան վարդ ասեմ, ներկա Հիսուս ջան, ստեղ եմ, ալելույա, մեկ էլ կարող ա մի քիչ պաուզա տա, Հիսուս ջան, բա Սիլվան, ասի, Սիլվայանունն էլ ա գրած, փառք Հիսուսին, ինչի՞ս վրա ուրախանամ, անունս գրված ա երկնքում, օրինալ ա մեր տիրոջ անունը, իսկ մենք կարող ա տխրում ենք, տազմա հետ կորցրեցիք, դարդուցավներս բան չկա, էրեսներս ժպիտ չկա, մեկը բարև չտվեց, դա լսեք, ենք մենք գանձ ունենք,
մեր անունը գրված է հավիտենական կյանքի գրքի մեջ։ Ամեն։ Կողքինիդ բզի ասա, անունը գրված է։ Եսայա, Եսայա մարգարություն 61 գլուխ։ Եսայա 61 10-րդ խոսք։ Գրված է. Ես ուրախաչամ պիտի ուրախանամ Տերովը։ Ես ուրախություն, ինչի դվր ես ուրախանը։ Եսայան ասում է, ուրախությամ պիտի ուրախանամ, ինչի դվրա։ Ինչ ա եղել։ Եսայա կյանքը որ նա այնքան հալածել են, այնքան բան, ասում է, բայց ես պիտի ուրախանամ ինչի համար։ Ասում է, իմանը պիտի խնդա իմ Աստծովը, որովհետև նա ինձ փրկության հանդերձներ հագցրեց, արդարության պատմությանը գցեց ինձ վրա, ինչպես մի փեսա, որ դնում է իր խոյրը և մի հարսի պես, որ զարդարվում է իր զարդերովը։ Նա ինչ արավ, ասում է, իմ վրա փրկության հանդերձ հագցրեց, ինչով ուրախանամ, փրկության, ով է երազել սիրուն շոր առնի, լավ շոր առնի, բրենդվի շոր առնի, հա, երազել ենք թե չէ, մի տեղ քեֆի ենք գնում, ուրախության ենք թազա շոր պտի առնենք, ու դա լավ է, դա նորմալ է, ինչքան, ուզում եմ քեզ ասեմ, ուրախությունը ինչքան ա տևել, անկեղծ, ինչքան ա տևել ուրախությունը, ինչքան ուզում ա լավ շոր եղնի, ինչքան ուզում ա թանկ շոր եղնի, ինչքան ուզում ա եսի մի սազական շոր եղնի, ասում ա կինը գարձիրոպը բացեմ, ասում ենց ա, էլի հակնելու շոր չունեմ, բայց սաղ շորա, գիտեք, այդ շորը մի կոմ, բա շորի հետ պտի սում կայղնի նույն գույնի, կոշի կեղնի նույն գույնի, բայց դա գիտես ինչքան ա տևըմ, մի օր, մի ամիս, ես իմ ինչքան, թենցա թե չէ, ով կար ասի ամեն, նոր պիջակ, նոր շորեր, ինչքան, բայց մի բան կա, որի համար մենք ուրախանալու բան ունենք, Աստված մեզ փրկության շորեր ա տվել, և նա չի մաշվում, նա Աստված ա տվել, նա հավիտենական ա, նա օրհնյալ ա, ինքն Աստուց ա տրվել, ինչ որ ունենք ժամանակա, որ դա ժամանակա, որ էլ ուրախացնում ա, բայց փրկության հանդերձը նա հավիտենական ա, դրա համար ես ու դու հավիտյան ուրախանալու բան ունենք, որովհետև նա մեզ փրկության հանդերձ ա հագցրել, ալելույա, և ոչ մեկը չի կարա այդ շորը ինձանից տանի, այդ շորը չի մաշվում, այդ շորը չի հինանում, այդ շորը չի, տեսքը չի գործնում, այդ շորը ոչ լվացվա, որ նա հավիտենական ա, ամեն։ Իմ տեղ ես երազը, ասվա պապ, եմ պտի մի հատ ինամարկը առնենք, ինամարկը, Աստված ողորմություն առավ, շնորք առավ, հնարություն եղավ, մի հատ հենց սալոնից թապ թազա ավտո առանք, ու ենքան էր ուրախացել, մի իրեք ամիս հետո գիտես ինչ հասավ ինձ, սենցա, յանա էտ մտազիկ ենի բուդու եզդից, այն ինչ որ ժամանակավոր ա, ժամանակավոր ուրախություն ա տալիս, բայց Աստված մեզ տվել ա հավիտենական ուրախություն, ամեն։ Ինչի՞ս վրա ուրախանա։ Մաթևոս ավետան 5-րդ գլուխ, 11-12 խոսք է, գրված ա, երանի ձեզ, եվ որ կնախատեն ձեզ, եվ կհալացեն, եվ ամեն չար բան սուտ տեղը կասեն ձեր վրա իմ պատճառով։ Այստեղ թենց մարդկա, որ ես իրանա վերաբերվում։ Կումասին բամբասեն, սուտ բաներ ասեն, քեզ հալացեն, ասեն աղջի խոշած ես գնում ես այդ հավատացյալների մեջ, բանու գործ չունես կիրակի օրը, շաբաթ օրը գնում ես եկեղեցի, տները թափած, ես իմ ինչ, տղամարդ հանց ասում են, ու ընկել ես այդ բաների մեջ, գործ ունես, բան ունես, թեզ մարդիկ կան էստեղ, ես գիտեմ որ կան, կամ քո մասին բաներ են խոսում, նայեմ ես ասում ես, բա ես այդ մարդն եմ ու սենց տանջվում ես, բայց Հիսուս ասա ուրախացեք, եվ որ թեզ բաներ են կատարում, տես տասերիք խոսք ասմա, ուրախացեք և ծնծացեք, որ ձեր վարձքը շատ է երկնքում, որովհետև այսպես հալացեցին մարգարեներին, որ ձեզանից առաջ կային, ինչի՞ս վրա ուրախանա։ Եվ որ քո մասին բամբասում են, ինչ անես,
Երբ որ քո մասին բամբասը մենից ինչ անես, ուրախացի։ Երբ որ քեզ հալածում են, ինչ անես։ Ամեն։ Ժողովուրդ, ալելույա հալածանքների համար։ Ալելույա բամբասանքների մի պերիոդ կար, այնքանի մասին բամբասում են, լավ մի քիչ բանանեմ, խոս, այնքան բամբասում են իմ մասին, ու ամենա լավ բամբասանքներից մեկը սա էր, ես մեքենա զվաճառեի, մեքենա չունեի ընդհանրապես, 3 տարի ես գազելով եմ մանեկե, որ իմանաք, Սամարան էլ Եկատերինբուրգի չափ քաղաքա, եթե ոչ մեծ, ու ես գազելով եմ անցալիս, ու լավ ժամանակ էր, գազելիստներն էսա հայերեն, սա հայերեն ավետարան եմ քարոզել, ալելույա։ Ու գիտեք ինչն էր բանը, հետո իմացա, մի հոգ եկավ, ասա, Վարդան ախպեր, գիտես, այս ժողովուրդը ինչ են ասում քո մասին, ասեմ, ինչ են ասում, ասում են, Վարդանը 2 հատ ավտո ունի, ասի, չէ, հո, ասում, հա, ասեն, մի հատ ջիպ ունես Land Cruiser, այդ դրսի բանը քաղաքից դուրս քշելու համար, քաղաքը վեր մի հատ լեղկավոր Ford ունես, ասի, հետո մտածեցի, ասի, դե Աստված, եթե էշի վերանով բանին այնտեղ խոսած, սա ասի, կարող է Մարկարյանը մեն, էլի, հիմի սպասում եմ, երբ պտի ջիպ ու ես իմ ինչ ունենա, հա, ու մարդկանց բացատրում, ասեմ, ժողովուրդ ջան, որ քո մասին բամբասում են, մեր բանաստեղծներից կարծեմ Հովհաննես Թումանյանն ասել, ասելա, թե ականջ դնես քեզ բամբասողին, կանքդ կդառնա վշտի անկողին, հիմա բամբասողներին ականջ մի դնիր, եթե բամբասում են, եկեղեցը մի օր շատ կոպիտ ասել, ասի ժողովուրդ, ինձ համար բամբասող մարդը հաճոխ շանպես բանա, ինչի մայն ասեմ շանտեղ մի դնի, չէ, խոսում, հաճոխ շանտես, շուն տեսել եք, որ վրիտ հաճումա, հաճումա, էղելա, որ քարվերնուս ուզենաս տաս մեկ է ավելի ուժեղա հաճը, ճիշտա թե չէ, բարո շանտեղ չես դնեմ, ինչ անեմ, հաճում ձենը կտրումա, հիմա, Հիսուս օրինակ վեց, ասպա, եթե քո մասին բամբասում են, քո մասին չարախոսում են, բանի տեղ մի դեր, նաբարոտ, ուրախացիր, ինչի համար, վարսքը չատա երկնքում, ամեն, ինչիս վրա ուրախանա, Հակոբոս Առաքյալի թղթի մեջ առաջի գլուխ, Հակոբոս Առաքյալ, առաջի գլուխ, երկրորդ երրորդ խոսքերը, գրվածա, բոլորովին ուրախություն համարեցիք եղբայրներ, երբ որ կերպ-կերպ փորձությունների մեջ ընկնեք, գիտենալով, որ ձեր հավատքի փորձությունը համբերություն է գործում, ռուսերենը մենք անհետաքրքիր գրած, ասում է, «С великою радостью принимайте, когда впадаете в различные искушения»։ Այսինքն, երբ որ փորձության մեջ ես ընկնում, ասում է, «Բեսամտ ուրախացի»։ Ալելույա փորձությունների համար։ Բայց մենք որ փորձության մեջ ենք ընկնում, ի՞նչ է ընկնում։ Մեր դժվարությունն է ընկնում, «Վա Հիսուս ջան, ինչի մեջ եմ մեղ գործել, այնտեղ ինչ եմ արել, այ բանան ոչ իմ անել չես արել, պրոստը քո հավատքդ փորձվում է»։ Նեղություն ա եղել, հա, Հակոբոսը Աստված խոսքեր ա տվել, Հակոբոսը ասում ա, մեծ ուրախությունով ընդունիր, մենք Աստծո երեխ ենք, մեր Աստված մեր ուժերից ավել մեզ փորձություն չի տա, ամեն, դրա համար ասում ա, «С великой радостью», ասում ա, մեծ ուրախությունով ընդունիր, երբ որ ընկնում ես փորձությունի մեջ, երբ որ գործ էդ լավ էր, հանկարծ խազային են գալիս, ասում ա, ես չեմ ընդունում ես գործը, փորը դել չտեմ տա, դու էլ ինչ ես անը, շպտում ես ասել, ալելույա, ասում ա, ինչ եղավ, ասում ա, գիտեմ, որ հաստատ պտի տաս, ոչ ինչ կտանը կնգանդ հետ կրիվ ես աչ, գիտեմ, տրամադությունը լավ չէ ենկել ես, կամ ինչ-որ կեղտ ես ուզում բրնես իմ գործը, նիչոս տրաշնվը, պետք ա տաս, կարող ա մի պերիոդ անցնի, բայց ես միևնույնա պիտի տիրոջս ապավինեմ և համոզված եմ, ամոթով չեմ մնա, ամեն, Փառք Տիրոջը փորձությունների համար, ժողովուրդ ջան, գիտեք ինչի համար, որովհետև ամեն փորձության համար, երբ որ մենք փորձությունը անցնում ենք, մեր հավատքը ավելի մեծանում է, մենք ավելի ենք Տիրոջը մոտենում, փորձությունը դա այն ժամանակն է, այն պերիոդն է, երբ որ մենք ոչ մի բան մեր վրա չենք կարող հուսանք, մեզանով ոչ մի բան չենք կարող անենք, փորձությունը այն ժամանակն է, որ մենք 100% կարչում ենք Աստծուց, ասում ենք, «Տեր ջան, ես հարցերը լուծի»։ Տերն էլ ասում է, «Խառաշո»։ Փորձությունը այն ժամանակ է, որ երբ որ դա լավ հնարություն է, որ մենք հոգևոր մեծանանք, և իհարկե ըստ Հակոբոս Առաքյալի լավ ուրախանանք, ինչի՞ս վրա,
ուրախանամ։ Ամեն։ Աստծո մեջ այնքան ուրախանալու պատճառներ ունենք, եւ ես ու դու պետք է ուրախ լինենք, քաղցր ջան, ուրախ լինենք, չեմ ասում, անդարտ եղնենք, ուրախ լինենք, չենք ասում, չեմ ասում մի կողմերս հիմարացնենք, եւ այլն չէ, ուրախությունը մի ուրիշ բան է, որի հիմքերը մենք ունենք այսօր Աստվածաշնչի մեջ։ Ես ուրախ եմ, անկ ոչ մեկը չի կարա իմ ուրախությունը գողանա, որովհետեւ իմ անունը գրած է կյանքի գրքի մեջ։ Ոչ մեկը չի կարա իմ ուրախությունը գողանա, անկախ նրանից, շոյերս կգողանան, ավտոս կարան գողանան, փողերս կարան գողանան, առողջությունս կարող է շուր բանով վնասել, ինչ ասես կարա եղնի, բայց մի բան, որ իմ փրկությունս, իմ հանդերձներս չեն կարա գողանան, դա հաստատ է, որովհետև դա Աստված ա տվել, Աստված էլ պահապանա, ամեն։ Երկրորդ մնացորդած 24:10 գրված է, եւ բոլոր իշխանները եւ բոլոր ժողովուրդը ուրախացան։ Հիմա ոնց որ ես եկեղեցու մասին գրված եղնի, եւ հովիվ իրա կնոջ հետ, բոլոր ծառայողները եւ ժողովուրդը ուրախացան։ Ինչի համար? Եւ բերում էին եւ գցում էին արկղի մեջ, մինչեւ որ լցվեց։ Այն տոպրակը, որ պահը մեկ չէ, ցենց անցնում էինք, եղել է մեր եկեղեցին, մենք արենդայի փողը պետք է տայինք, չէր հերիքում, հավաքում էինք, հավաքում ժողովուրդն էլ, ասենք աղքատ էին, դժվար էին, հա, 3 անգամ ֆռասնում ենք, ֆռասնում, որ մի 3000 մայթ փող ուղակին, հա, իսկ էստեղ, ասումա, ժողովուրդը, իշխանները սաղ ուրախացան եւ բերում էին, ընծաներ էին բերում, ու ոչ թե ասենք տալիս էին, որ ասկեն, հա, չէ, բերում են, նայում են, ալլա չլցվեց, լավա, էլի լցնենք, ու այդ գիտես ոնց էին անում, չէին ասում, էլի փող ուղակեցին։ Ինչ որ մեկը չէր կանգնեմ այսօր մեր աղբոր պես, շատ սիրուն քարոս տվեց իր ազիս, այնց համոզիչ, հա, ու որ համոզի մեզ, վկայի, չէ, ասում են ժողոր ջան, մեր տիրոջ համար ընծայինք բերում, ու սենց հավեսով, ջիգարով, երկելով, պարելով, հա, բերում են զուհաբերում։ Ինչիս վրա ուրախանամ, երբ որ տիրոջս տան մեջ կարամ նվիրատվություն անեմ, Աստծո տան մեջ կարամ սերմանեմ, ամեն։ Մի հատ եպիսկոպոս կար, անձամբ ճանաչում եմ իրան, մեր աղբեր ջան, ինքը շատ կոնսերվատիվ անձնավորություն է, շատ խիստ, եկել էր Սամարա, որ խոսում էր, ես վախում եմ իրանից, ես շատ երիտասարդ էի, հա, ու սենց հենց խոսում էր, ասում էր, մարդիկ ձեռները բարձրացնում էին, սենց բաներ են անում, այդ աստիճանի, ասում է, փոխանակ, այսքան ձեռը բարձրացնեն եւ տիրոջ առաջ, սենց այդ աստիճանի, հա, ինձ էլ ասավ, ընդեղ ռուսական եկեղեցի էր, մարդիկ մի քիչ պարում էին, ինձ ասավ, Վարդան, ձեր մոտ պարում են պաշտամունքի ժամանակ, ասի չէ, մի անգամից ասի չէ, թարսիպես այդ կիրակի օրը մեր փառաբանությունը պետք է ներ ռուսական եկեղեցի, մենք հենց սկսեցինք փառաբանները ռստե դուս եկան, ու ծառայության վերջում ես սպասում եմ պետքագայի ինձ բան ասի, եկաս ինձ արա, Վարդան, դի ժողովրի շովաս նե պլաշուտ, ու ваше хлеш рублят, ավելի սենց բան, վերջը, այդ աստիճանի բայց շատ լավ անձնավորություն է, շատ աստվածավախ, ու ինքը զոհաբերության մասին մի օր խոսում է, սենց արա, ժողովուրդ ջան, եկեք մեր զոհաբերությունը, ոնց որ մեր ախպեր ասավ, եկեք վերցնենք մեր ձերքերը եւ աղոթենք, սաղ վեր կալան ձերքերը եւ աղոթեցին, ասում է, դե հիմա եկեք անենք, ոնց որ այդ խարիզմատներն են անան, մեր ձերքին է, մեզ պահենք, մեր պորտմանենը դնենք զոհաբերության։ Մի հատ աֆրիկական բանկա, եկեղեցի աֆրիկացիներ են, երևի տեսած կլեք, որ զոհաբերություն են հավաքում, յաշիկը դրած է, պարելով գալիս են, մի հոգի էլ սենց գալիս, ասալտոներ ա տալիս, բաներ անաս, ես փոր, չգիտեմ այդ վիզիոն, նու, որ նայք յութուբում կա, ու մարդիկ ուրախ բերում են, այդ նա նշանակում է, որ ասենք մեր զոհաբերության ժամանակ ոչ թե նշտենք ինչ-որ մեկը տոպրակ բերի, այլ ասենք զոհաբերություն ենք հավաքում, սաղած դուրս գանք ու ասենք, ախ, որքան եմ քեզ կարոտել, զամա չեկա չակտա, հա, հարսանիքները մանում ենք, չէ, բախիչ ենք աստուտան մեջ անում, զղոր ջան, Սուրբ Գիտքը ասում է, ուրախ տվողին աստված սիրում է, հա, գրված այդպես, ուրախ տվողը աստուն հաճելի է սիրել, ինչի՞ս վրա ուրախանամ, լա, ինչքան բաներ ասեցի ձեզ ուրախանալու, հա,
կողքինդ բզյաս էլ չտխրես։ Այնքան, այնքան քեզ ուրախ, ուրախ լինելու բան, Էրնակ ստեղի ձեզ տենակ, ժողովուրդ ջան, Էրնակ ստեղի ձեզ տենակ, խնդրեմ մի բան արա, էլի կողքինդ ֆրա ժպտա, լատես, որ ժպտացիր, որ ժպտացիր, ինչ հեղավ, որ ժպտացիր, ինչ հեղավ, Հոսեն չարավ, ինչ ես նայեմ, չէ, որ ժպտում ես ժպիտա գալիս, Սաղմոս 126:3, Սաղմոս 126:3, գրվածա, տերը մեծ բաներ արավ մեզ վրա, այստեղ մարդկա, որ իրոք, խնդրում եմ անկեղծ, աստված հասկան մեզ, որ աստված կյանքի մեջ մեզ բաներ արը, այստեղ թեզ մարդիկ կա, իրոք կակ ժողոր, իրոք կարակ ամեք հետ մի բան պատմեք, որ աստված ինչ-որ բան արել, հա Ես մեկի տան աշխատում էի բժիշկ էր ինքը եւ իրան վկայում էի եւ ինքը ասավ Վարդան Աստված չկա, ես չեմ հավատում, ինքը խիրուրգ էր, ասավ ես չեմ հավատում այդ ձեր ասպեկ հրաշքներ, բաներ, ասավ ես խիրուրգ եմ, սովոր եմ, օպերացիա եմ անում, բացում եմ, տեսնում եմ, ավելը կտրում եմ, թափում եմ, թազա կարում եմ, ասավ հրաշք չկա, իրան ասի, գիտես ինչ կա, ես 15 տարի թմրամոլ եմ եղել, նարկաման եմ եղել, Ես որ ասեցի աշկերը կլորացան ճակատին։ Գիտեք խի, մի շաբաթ աշխատում էր Իրաստանը, տան բլանիկներ իմ ձեռին էր։ Ասի լսի, բայց այն օրը, ու ես ցավակայում եմ, այն օրը, որ ես ասեցի Տեր Հիսուս, ես իմ կյանքը նվիրում եմ քեզ, ես այդ օրը ազատագրվել եմ ու իրան պատմեմ, ասեմ, ես իմ կյանքը Հիսուսին տվեցի, հենց այդ օրը Աստվածից ազատագրեց նարկոտիկներից։ Ասի ոչ ինձ կապել են, ոչ արունս փոխել են, ոչ ինչ որտեղ ռեաբիլիտացիա եմ անցել, ուղղակի կյանքս տվեցի Հիսուսին ու ինքը ինձ ազատագրեց, հենց ավ, հետը չուդը, հրաշներ լինում են, ալելույա, հիմա մեր կյանքի մեջ բաներ կա, որ արել Աստված, Սաղմոս 2-ն ասմա, Տերը մեծ բաներ արավ մեր վրա, Ես Սիլվայ հետ շատ ժամանակ նստում ենք իրիկունները, մանա երեխեքը քնած էին եղնեմ, կամ հիմա ավելի շատ մենք մենակի ասեմ Սիլվա, ով էինք մենք, բայց Աստված մեզ ով դարձրեց, Աստված արավ, իմ ընկերների 99%-ը 15 տարի առաջ արդեն մեռած են եղել, սաղ մեռել են, մեկին սպանել են, մեկը պեդոզա եղել, մեկի ես իմ ինչ եղել, մեկին կորսել են վավշե, բայց մենք կանք, փողկակով, փողկապով, կրասավչի, կոստյումով, Սիլվայ հետ, սիրուն, ապրում ենք ուրախան, ինչի համար, Տերը մեծամեծ գործերա արել, ուշանակությունը ինչ ասում ասմա, եւ մենք ուրախացանք։ Ինչի՞ս վրա ուրախանամ, Աստված իմ կյանքի մեջ, այնքան բաներ արել, հանկարծ մի օր գործես լավ չի, ունքերս գիտեմ, ինչի համար, Հիշիր Աստված քո կյանքի մեջ ինչեր արել, մեռած պիտի լինեի, կորած պիտի լինեի, բայց այսօր տիրոջը ծառայում եմ, այսօր երջանիկ եմ, այսօր երեխեքս օրհնված են, թոռներս օրհնված են, այսօր ինչի կարող, ոչ մի բանի կարիք չունեմ, նեղության մեջ էլ եմ եղնում, հանկարծ աղոթում եմ Աստված ինձ պատասխանումա, ինչ ունեմ, որ Աստված չի տվել, մեզ բաներ արել իմ կյանքի մեջ, բա ինչ անեմ, ուրախանամ, Մեկին բզել ասա ուրախացի, չտխես, Աստված մեծամեծ գործեր արավ, եթե հանկարծ դժվարանում ես, եթե հանկարծ, այստեղ մարդկա, որ խնդրում եմ անկեղծ, այստեղ մարդկա, որ Աստված իրան բժշկել է ինչ-որ հիվանդությունից, հա, իմ կյանքի առաջի հրաշքը, որ եղելա, Աստված իմ բժշկել է սրտի ցավերից, երկրորդ հրաշքներ, Հա, առաջինը նարկոտիկն է, հա, Սիլվան հուշում է, առաջինը ազատագրել է, բայց ես խոսում եմ բժշկության, հա, նոր էինք, երևի երրորդ անգամ գնացինք պաշտամունքի և ասեցին, այսօր ուժեղ բանը պաշտամունք աղնելու, ասի, ինչնա որ, ասին պետք հիվանդների համար աղոթեն, ու ասեմ, որ տեսեք, պատկերացեք 30 տարեկան տղեն, բանի սրտի դեղերը գրպանում էս էի մանգալիս, պատկերացնում եք 30 տարեկան, Ու երբ որ ասեցին, ով ուզում աղոթի ես, դու սեկա Սիլվան ասա, ուր ես գնում, ասի գնում եմ ինձ մապտի աղոթեն,
Աստվածից կբժշկի ու բժշկեց։ Հիմա 61 տարեկան է, մի անգամ սիրտը չի ցավացել։ Ալելույա։ Ու եթե հանկարծ արդեն ոչ թե սիրտը տա ցավում, հա, ոտքը տա ցավում, ես իմ գլուխը տա ցավում, լսի հիշի որ Աստված եթե սիրտդ բժշկելա, այն էլ կանի, ինքը փառավոր է, ինքը օրիգինալ է, Աստված մեծամեծ գործեր արավ մեր կյանքում, ինչ անենք, ուրախանանք։ Ինչի՞ս վրա ուրախանանք։ Ռոմեացիներ 12-րդ գլուխ 15 խոսք գրված է ուրախացողի հետ, ինչ արա, ուրախացիր, ոչ թե տխրողի հետ ուրախացիր, կամ ուրախացողի հետ տխրիր, այլ ուրախացողի հետ ուրախացիր։ Եթե պատճառ չես գտնում, որ մի բան նու չի ստացվում, որ ուրախանաս, մի հատ ուրախ մարդ գտի, մեկին գտի, որ ինչ-որ բան է, ինչ-որ բանի մեջ հաջողվել է, ասա, արի ցավը տանեմ, արի այդ ուրախանանք, ուրախությունով։ Հիմա մենք սամարայից եկել ենք ձեր հետ ուրախանանք, Մհեր ջան, հա, լավ պատճառ ենք գտել, ես կարող անտեղ գործենես, ես իմ ինչ էր, բան չէ, վերջ է, ինչ որ, բայց այստեղ ուրախանալու բան ունենք, այսօր դու կարողանում ենք, մենք էլ ենք ուրախանում, ալելույա, փառք Հիսուսին, ինչի՞ս վրա ուրախանա։ Մեր եկեղեցում քարոզում էի, որ Աստվածաշնչի մեջ շատ դեղամիջոցներ կան, օրինակ, որ ասենք, եթե տիրոջ պատվերները կատարենք, շատ բաներ կարանք դեղ չխմենք օրինակի համար, նո, հասարակ բան, Սուրբ Գիրքը ասում է, հորնումորդ պատվի ու երկար կապրես ու հաջող կլինես, չէ, ուզում ես երկար ապրես, հորնումորդ պատվի, հասարակ բան, ով ասում երկար ապրի, ուզում ես երկար ապրես, ես էլ եմ ուզում, ինչ անենք, հորնումորդ պատվի, ու վսյո, ոչ եվան պետ չի, ու շատ բաներ կա ավետարանի մեջ, վերջը, որ քարոզես վերջացրեցի, մի հատ լեննականցի ընտանիք ունենք, դե այստեղ կան գյումրեցիներ, հա, ինձ մոտեցավ սենց հարավ, ասի, ու քարոզես վերնագրել է առողջության ռեցեպտ, վերջը մոտեցավ սենց հարավ, Հովհի ջան, հիմա այդ ռեցեպտը պետք է ուտելուց առաջ ենենք, թե ուտելուց հետո ենենք։ Հիմա ուրախության ռեցեպտ եմ ասում քեզ, որը, տեսեք, առակած գրքի մեջ, առակած գիրք, ուրեմն 17 գլուխ 22 խոսք, առակած 17:22, գրված է, ուրախ սիրտը օգտակար է, ինչպես դեղ, ուրախ սիրտը օգտակար է, ինչպես դեղ, ժողովուրդ ջան, բայց կոտրված սիրտը ոսկորները կչորացնի։ Սա շատ կարևոր է, էլ եմ ասեմ, սիրներ, ես չեմ ասեմ մենք անդարդուցավ ենք, կամ ես չեմ ասեմ, որ մենք դժվարություններ չունենք, ժողովուրդ ջան, ես 15 տարեկան տղայ եմ դրել գերեզման, ասոմար, նվիրված, հրեշտակի պես անձնավորություն, մենք ժամանակներ ա եղել շիշենք հանձնել, որ հաց առնենք, ժամանակ ա եղել շատ առատության մեջ ենք ապրել, ժամանակ ա եղել մեզ եկել են ասել են քեզ շատ ենք սիրեմ, ժամանակ ա եղել եկել կանգնել ասել են ես քեզ ատում եմ, դու ինձ դավաճան էլ, եւ հարցը դրան եմ չի, հարցը դա չի, մենք ինչով ենք անցնում, հարցը նայա, որ Աստծո մեջ մենք ուրախանալու միլիոն հատ պատճառ ունենք, եւ դժոխքը պարտված է, երբ որ ասում եմ ուրախ լինենք, ես չեմ ասում մեր սենց մի կողմը սենց շաշանենք ու ասենք, հա, դե պետք է ուտենակ ծիծաղի, չէ, քաղցրներ ջան, բայց բան կա, որ մեր մեջ այդ ուրախությունը պահում է, այդ ուրախության կրակը, ու ասեմ քեզ, երբ որ այդ ուրախությունը քո մեջ կա, սուքն էլ ապարտված, մենք պատճառ ունենք, իշխանություն ունենք ուրախ լինելու, եւ Աստված կանչել է մեզ ուրախ լինելու, սիրներս, ոչ թե դարդոծված, ով մեզ տեն ասեն, արի ապաշխարի, արի Հիսուսի մոտ ասի, ախպեր առանց են լիքը դարդ ունեմ, քեզ ես չեմ ուզենա գամատեղ ավելի շատ դարդոտվեմ, չէ, այն ձևի եղնենք, որ մարդիկ հասկո, վաո, այս ժողովրդը ես խենց ենց երջանի, ես խենց ենց ուրախ, ես խենց ենց զվարդ, ինչի համար, ովհետև Աստված ունենք, քաղցրներ ջան, Անբակում 3-րդ գլուխ 17 խոսք, թեև թզենին չծաղկի, ես հիշում եմ, որ նորապաշխարեցի մի հատ երկար,
И если не станет овец в загоне, и виноград не даст плода, все равно я буду славить Господа Христа. Эзерки. Хеминаек. Асматеев тзенин чцахки. Евортеев ра берг чилини. Цитену арцюнка сатви. Евартеле киракур чтан. Катарви вошхара парахум. Еварчар чилини гомерум. Эзете эсорва верацэнк. Թեև գործերս վատեղնի, թեև հիվանդ պարկածեղնեմ, թեև գարաժս բացեմ առաջ երկու ավտոկար հմի ավտո չկա վաբշե, թեև փողերս չտան, թեև վաբշե ընտանիքիս մեջ խնդիրներ եղնի, թեև ասմա մյուս խոսքը, մյուս խնդրեմ շարունակությունը, թեև ես չեղնի, սակայն ես Տերովը պիտի ծնծամ, պիտի իմ փրկության Աստծովը ուրախանամ. Ամեն, այստեղ հարցն առնում է, լսեք, թեկուզ ոչ մի բան էլ չլինի, ոչ մի բան աբսոլյուտն է, թեկուզ մեր սպասումները չլեն, մեր երազանքները ոչինչանա, ինչ էլ որեղնի, մի բան կա, որի պատճառով մենք կարանք և պետք է ուրախանանք, դա մեր Տերն է և մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսն է, օրհնյալ եղնի իր անունը. Amen. Amen.